Իսկ դուք գիտեք, թե հեղինակային Forbes պարբերականի միլիարդատերերի ցուցակում քանի հայ կա։ Այսօր մենք ձեզ կներկայացնենք 2022 թվականի դրությամբ քանի հայ կա այդ ցուցակում եւ ովքեր են նրանք։ Տաշիր ընկերությունների խմբի սեփականատեր Սամվել Կարապետյանը 2448-րդ հորիզոնականում է այս ցուցակում։ Կարապետյանի կարողությունը գնահատվել է 1.1 միլիարդ դոլար։ Դեռևս 2022 թվականի հունվարի սկզբին Կարապետյանի կարողությունը կազմում էր 4.6 միլիարդ դոլար։ Մագնիտ առևտրային ցանցի նախկին սեփականատեր Սերգեյ Գալիցկի Հարությունյանի կարողությունը գնահատվել է 3.2 միլիարդ դոլար։ 2022 թվականի հունվարի 5-ի համեմատ կարողությունը նվազել է 0.3 միլիարդ դոլարով։ Գալիցկին ցուցակի 951-րդ տեղում է։ Մեծ Բրիտանիայում բնակվող ռուսաստանահայ Անդրեյ Հենրիխի Օհանջանյանի կարողությունը կազմել է 2 միլիարդ դոլար։ Նա ցուցակի 1513-րդ հորիզոնականում է։ 2022 թվականի հունվարի 5-ի համեմատ նրա կարողությունը աճել է 0.1 միլիարդ դոլարով։ Քիմ Քարդաշյանը 1645-րդ հորիզոնականում է։ Նրա կարողությունը 1.8 միլիարդ դոլար է։ 2022 թվականի հունվարի 5-ի համեմատ նրա կարողությունն աճել է 0.6 միլիարդ դոլարով։ Նուբար Աֆեյանի կարողությունը 1.7 միլիարդ դոլար է, նա ցուցակի 1729-րդ հորիզոնականում է։ 2022 թվականի հունվարի 5-ի համեմատ արձանագրվել է անկում 1.1 միլիարդ դոլարով։ Էդուարդո Էրնեկյանի կարողությունը գնահատվել է 1.5 միլիարդ դոլար, նա ցուցակի 1929-րդ հորիզոնականում է։ 2022 թվականի հունվարի 5-ի համեմատ փոփոխություններ չեն արձանագրվել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։